Ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղի տարածքը համայնքին վերադարձնելու հարցով Լոռու մարզի դատախազը դիմել է մարզպետին եւ համայնքի ղեկավարին։ Գործընթացը մեկնարկել էր դեռ 2018-ի դեկտեմբերից։ Ոստիկանությունները դիմել հետքի թղթակիցը, հաղորդում տալով այն մասին, որ կեղծիքների հետևանքով դատարանը քաղաքի սեփականությունը հանձնել է Հայեկոնոմ բանկին։ Տարածքը դեռ 90-ականներից եղել է համայնքի սեփականությունը։ Վանդոր քաղաքի ժողով դատարանը Ալավերդու քաղաքի կողմից 41.322.000 դրամ գումար պարտք չմայելու համար քաղաքին ցնան ճանաչել պահանջով հաշվում է ներկայացրել եւ 1997 թվականի հունիսի 19-ին Վանդոր քաղաքի ժողով դատարանի որոշմամբ Ալավերդու քաղաքը ճանաչել է ցնան եւ քաղաքի ցնավության կառավարիչը նշանակվել ում կողմից նաեւ ներկայացվել են համապատասխան փաստաթղթեր դատարանին որի արդյունքում է Հաստատի համայնքի սեփականություն հանդիսացող տարածքը, որտեղ գտնվում է պատկերասրահի շենքը, հանձնվել է Հայեկոնոմ բանկ ԿԲ ընկերությանը։ Նախաքննությունը չի շրջանցել նաև 1997 և 99 թվականների Ալավերդիի նախկին երկու քաղաքապետերին։ Պարզել են, որ նրանք պատշաճ չեն կատարել իրենց պարտականությունները և հետևողական չեն եղել, որպեսզի համայնքի սեփականությանը հանձնված գույքը չոտարվի այլ կազմակերպության սեփականության հետ միասին։ Համայնքի ղեկավարների առարկում արկա եղել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրի 315-րդ հոդվածի հատկանիշներ, սակայն վաղեմության ժամկետներն ասնելու հիմնավորմամբ քրեական գործով վարույթը կարճվել է։ Ալավերդու համայնքապետարն արդեն հայցադիմումը պատրաստել է, որոշում են հաջորդ քայլերը։ Խնդիր կա դա որ դատական իրավասության բանը պատկանում, այսինքն որ դատարանն է լսելու վարույթը որն է, մի փոքր այս պրոցեսն են կլուծենք, առաջիկայում գործը կուղարկվի դատարան արդեն մեր կորցրած իրավունքը մեր սեփականության իրավունքի վերականգնման հայցով։ Հայեկոնոմ բանկում սակայն դժվարանում են բացատրել, ինչու են իրենց փոխկապակցում այս գործարքի հետ։ Բանկի իրավաբանական վարչության պետ Վրեժ Ջանգիրյանը լուրերին ասաց, որ տարածքը մինչև 2016 թվականն է եղել ընկերության սեփականությունը։ Մինչև մեր կողմից օտարելը ու նոր սեփականատիրոջ կողմից քայլեր ձեռնարկելը, իրանք անվճար հիմունքներով զբաղեցրել է բանկի տարածքը։ Բանկում տեղյակ են եղել կեղծիքների մասին, դրանք հիշատակվում են դատախազության հաղորդագրության մեջ։ Շուտվայն այդ գործը արխիվացվելա ու մենք դրա մանրամասն ճիշտ ասած չենք տիրապետում, եթե կեղծիքներ ա եղել, թե դատախազությունը պարզի մեր օրենքին պատասխանատվության ենթարկի։ Հիմա եթե նոր սեփականատերը իր սեփականությունից բխող քայլեր ա ձեռնարկում, այդտեղ Հայեկոնոմ բանկի անունը խիա շոշափում։ Ուղղորդված է դա, էլի այդ բանկի նկատմամբ ինչ որ գործընթացն է սկսի, այդ ուղղորդված է։ Դրան կողմից ուղղորդված այդ չեմ կարող ասել։ Ջանգիրյանը նաև հայտնեց, եթե հայցը ներկայացվի դատարան տարածքը համայնքին վերադարձնելու պահանջով, ապա բանկը պատասխանող չի հանդիսանալու, ոչ էլ առնչություն է ունենալու դատական գործին։ Գևորգ Թոսնյան, Հրաչյա Պապինյան, Արման Տիտանյան, Լուրեր։